Բերդից, Բերդում նստած մարդը ընտրարշավի է դուրս եկել։ Ոնց նա ոնց կարող է գրանցվել։ Քրեական ենթամշակույթ կրող մարդ, Բերդում նստած մարդը քաղաքական լիդեր է, քաղաքականություն է որոշում։ Դա ինչ օրենք է։ Դա ինչ օրենք է, կուսակցությունների մասին օրենքը, ընտրությունների մասին օրենքը թույլ է տալիս, որ մարդը քսիվա ուղարկի։ Քսիվան գիտեք, չէ՞։ Դա իհարկե։ Եբրայերեն նամակ։ Նամակ է, թղթիկ է ուղարկում, записка է, էլի ուղարկում, որ սենց արեք, գյադեք դեսն ասեք, գյադեք դենն անցեք։ Բերդից մարդը ղեկավարում է երկիրը։ Կուսակցությունների մասին օրենքը ոնց է թույլ տալիս։ Մանդատային հանձնաժողով պետք է լիներ երևի։ Բարձրագույն կրթություն չունես, ուրեմն չես կարող երկիրը ղեկավարել։ Բանակում չես ծառայել, դու չես կարող գուբերնատոր լինել։ Եթե դու բանակում չես ծառայել պատերազմի արտակարգ իրավիճակներ, դու դառնում ես հրամանատար։ Դու զենքից վախենում ես, չէ՞, կամ դու անառողջ ես։